Հրաշան, Վան Պապիկյանը ասեց, որ ես ծնունդով վայքեցի եմ, կարելի է եւ այդպես էլ ասել, որովհետեւ հայրս է ծնունդով վայքեցի, այստեղ է ծնվել, մեծացել, ես ծնվել եմ Երևանում, բայց բնականաբար կապը չեմ կորցրել վայքի հետ, ամեն ամառ, գիտեք, շատ է միգուցե ինձ տեսել եք, գիտեք, պապուս, հորեղբայրս, հորեղբայրս տանը վերջի երեք օրն էլ քայլում էի այստեղ քաղաքում, պտտվում էի, զրուցում էի ձեզ հետ, ու միանգամից անցնելով բուն թեմային, ինչ նկատեցի ես քաղաքում, պիտի անկեղծ ասեմ, որ նախկինում անծանոթ մարդկանց էր քաղաքում, շատ չէի շփվել, այս քանի օրը շփվելով, դե բնական է, տարբեր հարցերից են խոսում, տարբեր թեմաներից, ու ես նկատեցի, որ հարցերի բողոքների ուղիղ կեսը վերաբերում է մեր դատարաններին, մեր դատական համակարգին, մեկի մոտ չգիտեմ, ընդեղ բիզնեսի հետ կապված գործ է, մեկի հետ ընտանեկան պատմություն է, մեկի մոտ կարծում է վճիռն է անարդար, մեկի մոտ ձգում են 3-4 տարի, տեսեք, ինչով է կարևոր այս սահմանադրական փոփոխությունը, որը մենք պատրաստվում ենք անել, այո, սահմանադրական դատարանը քաղաքացիների գործերը չի լսում, սովորական ընդհանուր դեպքեր կան, որ կարող է, այո, բայց սովորաբար ընդհանուր իրավասության դատարանին առնչվող գործեր չի լսում, բայց սահմանադրական դատարանը մեր պետության բարձրագույն դատական ատյանն է, այս ատյանը քննում է շատ ավելի կարևոր համապետական նշանակության գործեր, որոնց ելքը և որոնց վճիռները անդրադառնում են յուրաքանչյուր քաղաքացուն, այս կամ այն կերպ, այստեղ բոլոր կանգնածները իրենց վրա ժամանակին զգացել են սահմանադրական դատարանի կայացած վճիռների որոշումների հետևանքները, թեև դա անձնապես ձեզ չի վերաբերել, անունը գրված չի եղել ձեր վճիռի մեջ, բայց դուք զգացել եք հետևանքը, սկսած քանի տարի առաջ էր ընտրական վեճերի վերաբերյալ հարցերով, տարբեր օրենքների սահմանադրականության վիճարկման հարցով, ու եթե խոսում ենք դատական համակարգից, ամենավերջին օրինակը, երբ գործող սահմանադրական դատարանը փաստացիորեն սահմանափակեց բարձրագույն դատական խորհրդի լիազորությունները, դադարեցնել ընդհանուր իրավասության դատարանի դատավորի լիազորությունները էական կարգապահական տույժի կամ խախտման վերաբերյալ հիմքով, հա, սա ընդհանրապես ընդհանրը, տեսեք, այսբերգի գագաթն է, հիմնական խնդիրը գործող սահմանադրական դատարանի հետ այն է, որ այն գերքաղաքականացված է, այսօրվա սահմանադրական դատարանի նախագահը, սահմանադրական դատարանի նախագահ և անդամ ընտրվելուց մեկ ժամ առաջ եղել է հանրապետական կուսակցության անդամ, դե յուրե, դե ֆակտո մինչև որը շարունակում է մնալ այդ կուսակցության անդամ և սպասարկել այդ կուսակցության վերնախավի շահերը, սա շատ էական հարց է, երկրորդ հարցը, մեզ հաճախ ասում են, դե հիմա իրենց փոխեք, ձեր մարդկանց միգուցե կբերեք, նախ կառավարությունը իրավունք ունի առաջադրել ազգային ժողովին նշանակել սահմանադրական դատարանի 9 անդամներից 3-ին միայն, 9 դատավորներից 3-ին միայն, մյուս 3-ին նշանակում է, առաջադրում է ազգային ժողովին դատավորների ընդհանուր ժողովը, այն մյուս 3-ին հանրապետության նախագահը, այսինքն ապակաղաքական ինստիտուտներ, որոնք չունեն որևէ կուսակցական հավակնություններ կամ համակրանքներ, կառավարությունը նույնիսկ մեծագույն ցանկության դեպքում չի կարող, իրեն հաճո դատավոր բոլորին նշանակել իրեն հաճո մարդկան, սա մեկ, երկրորդ հերթին կառավարությունը և իշխող քաղաքական մեծամասնությունը պետք էլ չի, որ իրեն ենթակա դատավորներ լինեն, և ես դա ցույց կտամ հետևյալ օրինակով, այսօր մենք ունենք ազգային ժողով, որտեղ կա իշխող քաղաքական մեծամասնություն, դուք տեսնում եք ինչ քննարկումներ են լինում ազգային ժողովում, մի հարցը քանի անգամ ենք մենք դնում վերցնում, տեսնում եք ովքեր են հիմնական հարցերը բարձրացնում, լինում է մի օրինակից մերժվում է կառավարությունից եկած, մեր առաջադրած մի բանի հետ կառավարությունը չի համաձայնվում, ասեմ ավելին, մենք կառավարության նիստեր են նայեք, ինչքան բազմակողմանի քննարկում է ծավալվում այն նիստերում, որոնք նախկին իշխանությունը պատրաստվում է ցակել դռնփակ, հիշում եք, հեղափոխությունից անմիջապես առաջ կարծեմ նիստ մեկ նման նիստ եղավ, դռնփակ նիստ, եթե չեմ սխալվում, հիմա մեզ մեղադրում են դաշտը մոնոպոլիզացնելու մեջ, սա բացարձակ աբսուրդ է, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ, որ դուք համոզված լինեք ձեր համայնքի օրինակով, ձեր համայնքի
գործերին չմիջամտելու օրինակով, մյուս ոլորտներում, բիզնես ոլորտում, ԶԼՄ-ների 4-րդ իշխանության հետ կապված, չմիջամտելու օրինակով, ոչ սա որևէ դեպքում չի նշանակում դատական իշխանության քաղաքականացում, ընդհակառակը այն բերելու է դատական իշխանության ապա քաղաքականացում, տվյալ դեպքում ապա հանրապետականացում։ Շնորհակալություն ձեզ, կոչ եմ անում բոլորը մեկ մարդու նման, բարև ձեզ, մեկ մարդու նման ապրիլի 5-ին գնում ենք տեղամասեր, դուխով ասում ենք այո եւ հետագայում բոլոր հարցերով էլի մեզ դիմում եք ձեր ընտրյալ ձեր կողմից ընտրված իշխանությունների եւ ձեր կողմից ձեր քվեով փոփոխված սահմանադրական դատարանի նոր կազմին։ Շնորհակալություն։